Վարչապետի կարգավիճակով առաջին այցելությունն է եւ Արցախի վարչապետի հրավերքով մենք նախարարներ միասին այսօր քննարկում ենք կազմակերպել Արցախում բազմաթիվ հարցեր են քննարկել եւ այն համագործակցությունը որ եղել է բոլոր պայմանավորվածությունները ծրագրային ժամկետային առումով մենք իրականացնելու ենք եւ ես գտնում եմ նման հանդիպումները նման այցելությունները շատ կարեւոր են ու քննարկումների արդյունքում մենք նաեւ հասկացանք որ այն համագործակցությունը որ կա նախարարությունների միջև շատ արդյունավետ է Եվ կարծես թե բոլոր պայմանավորվածությունները պահպանվել են։ Եվ հերանակրային առումով ես բարձր եմ գնահատում Արցախի կառավարության աշխատանքը, որը կա երկնիչ տնտեսական աճ, որը շատ կարևոր է յուրաքանչյուր երկրի համար։ Եվ ես համոզված եմ, որ իհարկե վարչապետի պնդման, որ այս տարի նույնպես կունենան երկնիչ տնտեսական աճ, որը ես կարևորում եմ, որը հնարավորություն է տալիս տնտեսությունը զարգացնել, աշխատավարձ բարձրացնել, սոցիալական խնդիրները լուծել, նաև ինչու չէ նաև անվտանգության խնդիրները լուծել, որը մեզ համար շատ կարևոր է։ Հայաստան Հանրապետության նոր կառավարությունը իր առաջ խնդիր է դրել, որպեսզի համագործակցությունը ամրապնդի եւ ամեն ինչ անի, որ մենք ունենանք հզոր Արցախ։ Դա մեզ համար կարևոր է եւ հզոր, որ անվտանգության առումով եւ տնտեսության զարգացման առումով մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի նպաստենք այդ երկու առումներով եւ տնտեսական զորացման գործընթացներին եւ անվտանգության առումով։ Մենք հասկանում ենք, որ Արցախի անվտանգությունը Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր է եւ ամեն ինչ անում ենք, որ իրոք անվտանգությունը ապահովի եւ այն ծրագրերը, որը կնպաստի Արցախի տնտեսության զարգացմանը, Արցախի հզորացմանը, մենք գնալու ենք այդ քայլերին։ Երկու գյուղնախարարները ունեն բազմաթիվ ծրագրեր եւ ես համոզված եմ, որ այն ռեսուրսը, որ այսօր կա գյուղատնտեսության ոլորտում, պետք է օգտագործվի եւ այդ հնարավորությունը, որը կտա օգտագործելու Հայաստանի կառավարությունը պատրաստ է աջակցելու Արցախի կառավարությանը, որպեսզի օգտագործի այդ հողային ռեսուրսները։ Դա շատ կարևոր է։ Ու գյուղատնտեսությունը մենք նույնպես մտածում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է մենք անպայման ակտիվացնենք, զարգացնենք, մենք նույնպես ունենք ռեսուրսներ, որ չի օգտագործում, մոտ 30%-ը մեր հողերի չի օգտագործում, ամեն ինչ պետք է անենք, որ օգտագործի, բայց նորից եմ ուզում կրկնել, առաջնային թե մեզ համար հզորացնել Արցախը եւ յուղատեսան ոլորտում մենք պատրաստ ենք աջակցելու եւ եղավ նաեւ հանրարարականի կողմից մեր յուղատեսան նախարարին, որպեսզի գործնականում կազմեն ծրագրեր եւ այդ ծրագրերը իրականացվեն Արցախի հետ։ Նոր կառավարությունը որդեգրել է մի քաղաքականություն, ուրեմն խոստումները պետք է լինեն հնարավորությունների չափի մեջ եւ մենք այն բոլոր խոստումները, որ պայմանավորվածությունները որ կունենանք եւ ապագայում Արցախի կառավարությանը բոլորը իրականացվելու են։